Հալեպահայ Պետրոս Քիրազյանն արդեն 4.5 տարի է ապրում է Հայաստանում։ Նա Հայաստան է եկել կնոջ ու տղայի հետ։ Կինը տանը քաղցրավենիքներ, սենդվիչներ է պատրաստում, որոնք վաճառում են իրենց խանութում, իսկ տղան կահույքի արտադրությամբ է զբաղվում։ Մեր զրուցակիցը Սիրիայում զբաղվել է երկաթի մշակմամբ։ Հայաստանում, սակայն, իր մասնագիտությամբ աշխատանք չգտնելուց հետո Էրեբունիում բացել է սենդվիչի կրպակ։ 7 ամիս աշխատել է, բայց գործը հաջող ընթացք չի ունեցել։ Այնուհետև շուրջ 9 ամիս վերնիսաժում իր սեղանն է ունեցել։ Պետրոս Քիրազյանն առաջինն է եղել, որ մետրոյի հանրապետության հրապարակ կայարանի գետնանցումում Նալբանդյան 3 կոտորակ 3 հասցեում գտնվող Հալեպի շուկայում բացել Արևելյան համեմունքների քաղցրավենիքների խանութ։ Այնուհետև իր ծանոթներին ու բարեկամներին ևս տարել է իր հարևանությամբ աշխատելու։ Խանութում ապրանքները բազմազան են, որոնք նա բերում է Սիրիայից, Լիբանանից, Դուբայից։ Այստեղ կարելի է գտնել խոհանոցում օգտագործվող գրեթե ամեն ինչ։ Բարք Աստծո, լավ է։ Ես մենակ եմ այստեղ, առաջինը, որ եկավ, ես էի, վերջես մույս խանութները ամեն մեր ընկերները, բարեկամները հավաքեցի և դեղավորեցինք և գոչեցինք Հալեպի շուկա։ Հայաստանին կոհենք մի քիչ բիզնեսը դգար է, գամաց-գամաց գլլա, ինչ անենք, մի դարմարվինք։ Հալեպահայ ձեռներեցը ասում է, անցած տարի առևտուրն ավելի լավ էր, քան այս տարի։ Ան քաղաքը, որ մուսլիման գա, իմ գարձիկով հայ դեղ չունի ոնդեղ։ Ավելի գնախնդրեմ քրիստոնեական քաղաքներ մեկ ավրի, քան թե մուսլիմական երկիրներու մեջ։ Մեր զրուցակցի հետ խոսեցինք նաև Հալեպի ազատագրման մասին։ Պետրոս Քիրազյանը նշում է, այդ լուրն իմացել է Սիրիայում բնակվող իր ազգականներից, ուրախացել է, բայց չի պատրաստվում վերադառնալ Հալեպ։ Անցյալ տարի ավելի լավ էր, այո, այս տարի մի քիչ դժգար է։ Գոնե անցյալ տարի ես ամսվա սկիզբեն շարժ գար